Անժելա Քալոյան, ինձ դուրս նետեցիր քո ահեղ դարից, ով դու ժամանակ։ Ինձ դուրս նետեցիր քո ահեղ դարից, ով դու ժամանակ։ Քանզի ես քեզ հետ համընթաց գնալ չկարողացա, ու մոլորվեցի քո ոլորտներում մութ ու անհաստատ, գայթեցի ընկա, ու ետ մնացի քո սլակների համընթաց քայլքից, աշխարհի ցավը հազար թելերով անքակտելիորեն կապելով հոգուս, կամ գուցե նաև արհավիրքներով լի ահեղ ժամանակ։ Ես հրաժարվեցի քո սլակների հետ հաշտորեն խաղաղ հանդարտ հոսելուց, քանզի ոգի սիրիկնության խորք ու ձևերով ոչ թե հառաչել, այլ որոտնդոստ ահեղ շառաչել էր միայն կամենում, որը դու ավաղ թույլ տալ բնավել չէիր կամենում։ Այո, ժամանակ, ես քեզ հետ համընթաց գնալ չկարողացա, զի ետ մնալուց սաստիկ վախեցած, հեռու քաշվելով մեծ աշխարհի մեծաժխոր ճանապարհներից, խոհերով խառնակ և արդարության ծարավով լցված արագ ընթացա, հոգուս տիեզերքը ձուլելով ընդմիշտ աստղերին լազուր, կորչեցի անհետ ու անեացա տիեզերքի ակնթարթի մեջ տարալուծվող հավիտենության խոր ակունքներում։ Ով դու ժամանակ, որ քո թևերին առար ու տարար, դատարկ, բութ ու սնամեջ միջակություններին մեղք ու փառամոլ, մեծերին իրենց ոտքերի տակ ճզմող անխնա, թելադրող, խեղդող, որոնք ոգուսով չզգացին երբեք, բեր սեղաններին բասմած, իքնագոհ, իքնաբավ այնքան, որ պատրաստ էին այս աշխարհը տալ մի կաթիլ փառքի, սլացան քո հետ, համընթաց այնքան, քո սլակներին ձուլված, խանդավառ, զի հարազատ էիր սիրելի նրանց, որ պատրաստ էիր աշխարհի բոլոր մեղքերի համար սրբագործել նրանց ու ոսկեզօծել սին պատրանքներով։ Իսկ ես քեզ ընդմիշտ օտար մնացի, այնքան խորթացած, հեռացա ընդմիշտ կամովին հոժար, քանզի նյութապաշտ, հոգեզուրկ այնքան, եսասիրական, խառնակ ու ահեղ, բիրտ ու անարդար ժամանակներիդ խենթ ու նենգադավ, այդպես էլ երբեք չմտերմացա, ընկեր չդարձա ես արդարամիտս կամովին ու սիրահոշար։ Ով դու ահեղ, անսիրտ ժամանակ, որ լի ես անթիվ անհաշիվ, ահագնատեսիլ, սաղմռկեցուցիչ ու մարդակործան պատերազմներով, որի արդյունքում այսքան որբ, տնանք, սովալուկ, բոկոտն, ցրտահար, անթիվ անհամար ծերեր, մանուկներ, տառապանքով լի ճակատագրեր, անարդար աշխարհ, հոգու և հացի, հանապազորյա հոգսեր չարաղետ, կռիվ
կոտորած դավ ու նենգություն։ Դու ինձ ներել չկարողացար, ով դու ժամանակ, ես քեզ ներել չկարողացա, անարդար վայրագ, մարդագործան և հոգեգործան պատերազմներով հարուստ ժամանակ, որ լի ես փոքր պետությունների բախտը վճռող, անբեկանելի վճիռներ արձակող գերհզոր տերությունների կամայական որոշումների գործադրությամբ, որոնք հոգում են սոսկ իրենց շահախնդրական նկրտումները, բարեգաթության ու ողորմության, նույնիսկ արդարադատության վերին խորհրդով իրենց քիմքերին այնքան հարազատ հաճող խոսքեր արտաբերելով, խոսքեր արտառոց, բառերի հեղեղ, իմաստազրկված, դարավոր խոսքեր, գթասրտության և ողորմության, մարդասիրության, կեղծ քղամիդով ծածկված խոսքեր, դարերի խորքից դարերին հասած։ Հոռետեսության համար բարեբախտաբար չեմ ծնվել բնավ, և դեմ եմ նաև հիմար լավատեսության խոսքերին համակ, բայց գիտեմ սակայն, որ սլաքներիդ այնքան համընթաց քայլող գյուր մարդիկ պիտի դառնորեն դարձի գան նորեն, ապրեն մարդորեն, մարդասիրաբար այս երկրի վրա, այս հողագնդում, իրենց նմանի հետ հաշտ ու համերաշք։ Այն ժամ կաթողին ես կփարվեմ քո սլաքներին և քո թևերին բազմած կսլանամ վեր ամպերից էլ վեր, և այս աշխարհի ցավն ու ցուրտը մոռացած իսպար, ջերմությամբ, լույսով լցված հոգիներով, հավատամքով անխռով, այս շռայլող արևի տակ, դրախտ դարձած երկրում անմահ, հաղթած ամեն ցավ ու կսկիծ, մեղք ու տանջանք, մենք կլինենք ներող, սիրող, բարեգութ ու սիրառատ։